ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերում, իմ հյուրն է Նաիրա Զորաբյանը, բարև ձեզ Զորաբյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, մի քանի թեմաներ եմ առանձնացրել, բայց երևի սկսենք քննչական կոմիտեի սանձարձակություններից, խնդրեմ։ Այսօր այդ պատկերներն այդ քննչական կոմիտեի ղեկավարի եւ այն ինչ նախորդին արեց Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն, ոչ թե օրենքի խախտում է, որ նայում ենք տարբեր վերլուծաբաններ գրում են դե սա օրենքի խախտում է, ոչ, սա ծանրագույն հանցագործություն է։ Ես պարզապես չեմ պատկերացնում այս դատավորները, որոնք կայացրել են հանցագործ որոշում եւ իրանց քիթը խոթել են Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ բացարձակապես անկախ կառույցի հայ առաքելական եկեղեցու իրավասությունների մեջ վաղը, երբ որ չլինի Նիկոլ Փաշինյանը, իսկ այդ օրը մի օր գալու է, որ Նիկոլ Փաշինյանը չի լինելու, այս սահմանադրական հանցագործության համար ոնց են պատասխան տալու։ Քննչական կոմիտեն այնքան իրավունք ունի որոշելու, որ եպիսկոպոսը երկրից գնա, որը չգնա, այնքան իրավունք ունի որոշելու խափանման միջոց ընտրել կալանքը, իսկ 6 եպիսկոպոսի համար էս պահին խափանման միջոց ընտրվել է կալանքը, որ նրանք չկարողանան մասնակցել փետրվարի 16-ին Ավստրիայում կայանալիք եպիսկոպոսած ժողովին, որից ահա որ վախենում է Նիկոլ Փաշինյանը, այնքան իրավասություն ունի, ինչքան օրինակ այս քննչական կոմիտեն իրավասություն ունենա որոշելու, թե ես իմ այս կոշիկը հագնեմ, թե ոչ, այսքան ինքը իրավասություն ունի նման կարգի որոշում կայացնելու։ Կրկնում եմ, նույն իրավասությամբ քննչական կոմիտեն կարող է որոշել Նաիրա Զոհրաբյանը իր այս կոշիկը հագնի, թե ոչ, այդքան աբսուրդ է քննչական կոմիտեի որոշումը, բայց եթե իմ կոշիկի դեպքում դա ընդհանրապես աբսուրդ է, այն ինչ որ իրենք արել են, քննչական կոմիտեն արել է 6 եպիսկոպոսի արգելելով լքել երկիրը, ավելին նրանց ներգրավելով որպես մեղադրյալ, ինչը վստահ եմ առաջիկա օրերին կամ ժամերին արվելու է վեհափարի հանդեպ, որ վեհափարը չգնա Ավստրիա մասնակցելու եպիսկոպոսած ժողովին, այո, դա հանցագործություն է, այնպես որ իհարկե վստահ եմ, որ եպիսկոպոսած ժողովը կայանալու է, եպիսկոպոսած ժողովը հնարավոր է անցկացնել հեռավար, եթե իհարկե Նիկոլ Փաշինյանը չբռնի ու ինտերնետն էլ անջատի, ինտերնետն էլ անջատես, ավելի քան վստահ եմ, որ տարբերակ գտնվելու է եւ այն եպիսկոպոսած ժողովը, որի ժամանակ վստահ եմ կարգալույծ են արվելու բոլոր տիրադավները, վստահ եմ նաև այլ որոշումներ կայացվելու, անպայմանորեն կայանալու է։ Ոնց որ այդ չխանգարես, չէ՞, ոնց է այդ սրբազանին կարգալույծ արեցին։ Արեց, չէ՞։ Անպայմանորեն, հերթով, շարքով, կարգով, անպայմանորեն հանգիստ համար իմիջայլոց Տիկին Զորաբյան, երեկի մեջում էլ էի դրել, գիտեք, չէ, երբ որ այս գնում է, այդ տիրադավները անունը զեղչում են վեհափարը, բայց հենց որ չի գնում, 5 րոպե հետո տալիս են, ոնց եք բացատրում դա։ Դե որովհետև իրանք դրանով ապացուցում են, որ իրանք ընդամենը կամա կատարեն եւ կատարում են պատվեր, բայց ես քանի որ վերջի օրերին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում քննարկվում էր Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների, քանի որ Հայաստանը այո Միրզոյանի անհեթեթ ելույթը, հա, որ իրան ուզում է սպանել։ Հիմա նախ ուզում եմ անդրադառնալ ԵԽԽՎ բանաձևին ընդունված Հայաստանի մասով խայտարակ ամոթալի բանաձև Հայաստանի մասով, որտեղ աբսուրդագույն արձանագրումներ կան, վիձիծիլի ԵԽԽՎ-ն արձանագրում է, որ մի խումբ հոգևորականներ իշխանությունը զավթելու փորձ են արել եւ մի խումբ հոգևորականներ ուզեցել են
բռնի ուժով իշխանություն վերցնել Հայաստանում։ Սա կատաստրոֆա է եւ սա ամոթ է։ Հիմա հարց է մուղում Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովին, որ հոգեվորականներն էին ուզում իշխանություն վերցնել եւ ինչպես Արարատ Միրզոյանը լացակումած խոսում էր Ստրասբուրգում, ասում է պատկերացնում եք, հոգեվորականներն ուզում էին բռնությամբ իշխանություն վերցնել եւ մեզ սպանել։ Արարատ Միրզոյան, այդ որ հոգեվորականն էր ուզեցել քեզ սպանել, Արշակ Սրբազաններ ուզում քեզ սպանել, որին կալանել եք ինչ որ մի բիչոկի համար, հա, բիչոկն էլ կորցրել եք, իրեղեն ապացույց հանդիսացող բիչոկա չկա, իրեղեն ապացույցը իբր չգիտեմ երբ Արշակ Սրբազանը ինչ որ մեկի ջեբն է գցել, այդ իրեղեն ապացույցը չկա, բայց Արշակ Սրբազանը շարունակում է մնալ կալանքի տակ։ Բագրատ Սրբազանն է ուզեցել քեզ սպանի, ինչով, այն միկրովալնովկայով, մեկ էլ են կոֆե վարկայով, որի մեջ ձայնալսող սարքեիք դրել, եւ ողջունում եմ Բագրատ Սրբազանի ուրեմն խոսքը, որ հայտարարեց նամակը, որ ուղղեց Եվրոպայի խորհրդին խայտարակ զեկույցից հետո ասելով. Եվրոպայի խորհուրդ, դուք մեկ անգամ եպս ապացուցեցիք, որ ոչ այլի չենք, քան պարզ երկերեսանիկ եւ ձեր արյունոտ կեղտոտ աշխարհաքաղաքական շահերի ու օրակարգն եք առաջ մղում ձեր կեղծ ժողովրդավարության ներքո։ Բագրատ Սրբազաններ ուզում ձեր սպանել են կապույտ մանուշակագույն ծուխ արտանետող խաղալիքով, թե Միքայել Սրբազանն էր Արարատ Միրզոյան քեզ ու քո իշխանությանը ուզում սպանել, որ լացակումած Ստրասբուրգում ասում եք, պատկերացնում եք, հոգեվորականները մեզ ուզում էին սպանել, ինչով էր սպանում, այն հարցազրույցով, որը դատախազը, գլխավոր դատախազությունը ժամանակին Դանիել Իոնիսյանի դիմումի վրա դիտարկել է եւ այդտեղ որևէ հանցակազմ չի գտել, այդ հարցազրույցով էր ուզում սպանել, թե Մկրտիչ Սրբազանն էր Արարատ Միրզոյան քեզ ու քո իշխանության ուզում սպանել, որին մեղադրանք եք հարուցել, որ իբր ժամանակին ինքը մի քանի տիրադավների ճնշել է, որ գնան ընդդիմության միտինգին։ Հասկանում եք, այնքան ամոթալի է, ես որպես 15 տարի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի պատգամավոր ուղղակի ամաչում եմ, որ այն կառույցը, որը ես համարել եմ իսկապես ազատ խոսքի, մարդու իրավունքի պաշտպանության եւ ժողովրդավարության ամբիոն, դարձել է Ռուսաստանի հետ մարդաբոյի հարթակ, որի արանքում իր կեղտոտ մսաղացի մեջ օգտագործվում է նաև Հայաստանը եւ իրանք շարունակում են լրել այդ զեկույցում ես բառ անգամ չտեսա քաղաքական բանտարկյալների մասին այդ զեկույցում ես բառ անգամ չտեսա ազատ խոսքի պաշտպանության մասին որի արդյունքում այսօր անվասայլակինը հայտնվել եւ դատարան անվասայլակով է բերվում Նարեկ Սամսոնյանը ընդհանրապես մեկ բառ հետույք բառ օգտագործելու համար եւ Վազգեն Սաղաթելյանը բայց ես Տիկին Թովմասյան ինչքան էլ ուրեմն ԵԽԽՎ բանաձևը խայտարակություն էր բայց անգամ Նիկոլի բոլոր մարմնի մասերը գուրգուրող ԵԽԽՎ-ն չի կարողացել 3 արձանագրում չանել առաջին ԵԽԽՎ խայտարակ, թեկուզ եւ խայտարակ, բայց այդ զեկույցում նշվում է, հստակ նշվում է, որ այնինչ հիմա տեղի է ունենում Հայաստանում, դա պետության առճակատումն է եկեղեցու դեմ։ Ինչքան էլ դուք ասեք, որ սա ընդամենը կաթողիկոսի հարց է, որի իբր զավակ ունենալը դիսկոմֆորտի մեջ է գցում Նիկոլին, ԵԽԽՎ-ն արձանագրում է սա պետության առճակատումն է եկեղեցու դեմ եւ երկրորդ արձանագրում ինչքան պիտի ձեր ԵԽԽՎ-ն անգամ դավադի տեղած լինի, ինչքան պիտի ձերքին փաստեր ունենա, որ չկարողանա նրբորեն տողատակերով չգրել
ընտրությունների ժամանակ կտրականապես պիտի բացառվի պետական ռեսուրսի օգտագործումը։ Դուք պատկերացնում եք, որ ԵԽԽՎ-ն անգամ, ով է իշխանության մամանա, պապանա, տատմերնա, քավորնա, քավոր կնիկնա, անգամ իրանք են զգուշացնում, որ եթե գնաք տոտալ պետական ռեսուրսի կիրառման, մենք չենք կարողանալու լրել։ Եվ երրորդ ձևակերպումը, որ այս իշխանության հովանավոր միջազգային կառույցներից մեկը ԵԽԽՎ-ն չի կարողացել չարձանագրել, անհրաժեշտ է պաշտպանել ժողովրդավարական ինստիտուտները քաղաքական ազդեցություններից, սրանից բաց էլ ոնց ասի այն ԵԽԽՎ-ն, որը ամեն ինչ անում է Հայաստանում բռնապետությունը կոծկելու համար, որ Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտները ենթարկվում են քաղաքական ազդեցության, վկան նույն դեպի զեկույցը, որ Հայաստանում դատական համակարգը կոռուպացված է, որ Հայաստանում դատական համակարգը ուղղակի իշխանության ազդեցության տակ է, վկան Freedom House-ի զեկույցը, որ դատական համակարգի վրա իշխանության ազդեցությունը մեծ է եւ դատական որոշումները ուղղակիորեն զերծ չեն իշխանական թելադրանքից։ Էնպես որ մի ուրախացեք ԵԽԽՎ այս խայտարակ բանաձևով, մի ուրախացեք, որ տարբեր կայակալասներ եւ ուրսուլաներ ծափահարում են ձեզ, նրանք ծափահարում էին նաեւ եւ իրենց որդին էին համարում Միխեիլ Սահակաշվիլուն, իսկ որտեղ է հիմա Սահակաշվիլին, Թբիլիսիի Բերթի նյարդա հոգեբանական բաժանմունքում։ Սա ուրեմն այս մասով, ուրեմն բայց ուզում եմ նաեւ նորից խոսենք եպիսկոպոսած ժողովի մասին, ես չեմ բացառում, ես կարող եմ աբսուրդ բան ասեմ, բայց չեմ բացառում, որ Նիկոլ անգամ ինտերնետ անջատի, որ ինքը հիմա օրերի, ժամերի ընթացքում գնավորված է թեմայից դիտի որովհետև ինքը շատ լավ, իսկ բացատրեմ, ինչի, որովհետև ինչքան իրենք փորձեցին վարկաբեկել վեհապարին։ Դուք իրան լավ չեք ճանաչում, մայիսին կլուծի այդ հարցերը։ Դուք իրան լավ չեք ճանաչում, սեպտեմբերին կլուծի, հոկտեմբերին կլուծի։ Չգիտեմ, դե նոյեմբերին կլուծի, դե բա ուր է, ինչ չի կարող։ Շատ պարզ, որովհետև ինչքան էլ իրանք փորձեցին վարկաբեկել մեր եպիսկոպոսներին, մեր բարձրաստիճան հոգևորականներին, ինչքան էլ ամենանողկալի սլենգով խոսեցին վեհապարի հասցեին, ինչքան էլ հրապարակեցին, այո, բացարձակ արշավ սկսեցին այդ անձանց նկատմամբ, ձերբակալություններ, մենք ճիշտ էր բանը գրել Կարեն Վրդանեսյանը, մոռացել ենք, բա շատ կոնկրետ վեհապար հոր ընտանիքի նկատմամբ արշավ, չէ, եղբայրը շարունակում է կալանավորված մնալ, երբ տղան շարունակում է մնալ, քրոջ տղան շարունակում է մնալ, այսինքն կոնկրետ այս ընտանիքի նկատմամբ հալածանք է, դա քաղաքական հալածանք է, ավելին 2 օր առաջ վեհապարի եղբոր կալանքը կրկին 2 ամսով երկարաձգվեց, ինչի է Նիկոլը զարհուրում եկեղեցուց, շատ պարզ, որովհետև ինչքան էլ իրենք փորձեցին սրբազանների ջեբը քերու կնիկ գցել, ինչքան էլ փորձեցին սրբազանների ջեբը պլան գցել, ինչքան էլ փորձեցին կորելա, չէ, չկա, չկա, բիչոկը կորելա, այն թուղթը sense գրպանում չկա, բիչոկը չկա, գրպաններում չկա, ինչքան էլ փորձեցին վարկաբեկել սրբազաններին, ինչքան էլ սրբազանի ջեբը քերու, այո, քերու կնիկ գցեցին, ինչքան էլ Բակրատ սրբազանին սարքեցին մարդասպան, որը վիդիցիլ ուզում էր կոշիկի մեխով կամ միկրոալիքային վառարանով Արարատ Միրզոյանին եւ իր թիմակիցներից ես ուզում եի ճիշտ ասած հետս բերեի, բայց երկուս էլ ալերգիա ունենք այդ հոտից, մտածեցի, որ տարակացնեմ մեր հակաուհագան մեզ էլ տանեն, ասեն, այս Բակրատ սրբազանի, բայց հաջորդ եթերին անպայմանորեն այդ մանուշակագույն այսպես հա ծուխը, որը ընդամենը սիմվոլ էր, հա, սրբազան շարժման, ինչքան էլ այս ռեժիմը փորձեց վարկաբեկել եկեղեցուն, վարկաբեկել վեհապարին, վեհապարի հետ տարբեր պլինդուզի տակի ճիճուներ խոսեցին ամենախուլիգան, ամենաայլանդակ սլենգով, ամենաայլանդակ բառամթերքով բոլոր
սոցիոլոգիական հարցումները, նաև օրեր առաջ իրենց անցկացրած փակ սոցիոլոգիական հարցումը վկայում է, որ ամենամեծ հանրային վստահությունը շարունակում է ունենալ հայ առաքելական եկեղեցին եւ շարունակում է ունենալ վեհափառ ուստի եւ ինչ պիտի անել, պիտի թույլ չտալ, պիտի ասել, գիտեք, ես հիմա կարողա մի հատ բան ասեմ, որ ձեզ թվա անհնար, բայց ես վստահ եմ, որ գնալու է անգամ այդ տարբերակով։ Շատերը ասում են, բա ինչի, երբ որ 6 եպիսկոպոսների խափանման միջոցը ընտրեց երկրից չբացակայելը, վեհափարինը չարեց։ Գիտեք, ես վստահ եմ, որ իրան մեջ այդ քինախնդրությունը այնքան շատ է, որ կարող է թողի ամսի 16-ին վեհափարը գնա, պասպորտ կոնտրոլում, այնտեղ ասի, որ ձեր խափանման միջոցը փոխված է, որպիսի խրախճանի, որպիսի ասի, էս ես եմ, վեհափարին բերեցի, հասցրեցի պասպորտ կոնտրոլ ու հետ ուղարկեցի, ինչպես մի անգամ արեց Աշոտյանի դեպքում, երբ պետքա մեկներ ԵԺԿ կարևոր վեհաժողովի հասավ օթանավակայան եւ պասպորտ կոնտրոլից հետ տվեցին։ Գիտես, Նարա, բանը Լիմոնովը մի հատ էսպիսի բան ունի, էլի, ասում է, եթե ամենալիբերալ կամ ամենաօպիկար, չգիտեմ ինչին բերես դնես իշխանության, ինքը իշխանության լինելով դառնում է ավելի կոնսերվատիվ, ավելի լայնախոհ, ավելի sense մեծահոգի ինչ որ բան։ Ես ուզում եմ հասկանալ, էլի, ես ողորմելիները 8 տարի իշխանության լինելով ասենք դեռ շարունակում է ձերբակալել, գույքի վրա կալանք, սրա վրա կալանք, նրանց ստորացնել, կռիսի նման սեղանի տակ մտած կոմպրոմատ, ոտքերի տակ նայեք, թերի տակ կոմպրոմատ, ասենք լավ չունի, քիչ առաջ էլ էի դրա մասին ասում, էլ ես Նիկոլի մեջ մի հատ շունչ չի գալիս, մի քիչ ավելի մարդկային, մի քիչ ավելի լայնախոհ, մի քիչ ավելի լավ, դու երբ պետք է դառնաս այս երկրի ղեկավար, ղեկավարը պետք է ի վերջո բան, մի քիչ ավելի հայրենասեր, մի քիչ ընկալես որ սա քո երկիրն է, դու էլ վերընկած ես, հələ դեռ վերընկած ես այդտեղ, երբ։ Ինքն իրային կռիսական մանր, մոնր բաներով զբաղված։